Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, Telegram ալիքի, այսօր որոշեցինք կարճ տեսանյութերի ֆորմատով խոսել հայհոյանքի օրենքի մասին եւ հայհոյանքի իշխանության մասին, քանի որ մենք բոլորս գիտենք, որ ընդունվել է օրենք, որտեղ որ մարդիկ հայհոյելու դեպքում պետք է ավելի շատ նախքրեական պատասխանատվության ենթարկվեն, եւ բացի այդ, այնտեղ կա վիրավորանքի եւ զրպարտության մասին օրենք, որը որ ենթադրում է ավելի շատ ֆինանսական տույժեր, քան եղել է նախկինում։ Այսօր այս թեմայով որոշեցի զրուցել Ռուբեն Մելիքյանի հետ եւ ընդհանրապես խոսենք թե դրա իրավական կողմից կարճ, թե նաեւ քաղաքական կողմից, որը որ ըստ էության արդեն բոլորի համար պարզ է, որ որևէ քաղաքական ազդեցություն այդ հայհոյանքի օրենքը չի ունեցել եւ ըստ էության որևէ ձեւով չի սահմանափակելու հայհոյանքը, որևէ ձեւով չի, այսպես ասած, մարդկանց զսպելու, որ չհայհոյեն այն իշխանություններին, որոնք եկել են հայհոյանքով եւ թերևս գնալու են նաեւ հայհոյանքով։ Բարև ձեզ, շնորհակալություն, պարոն Մելիքյան, որ համաձայնվեցիք այս կարճ տեսանյութում ձեր կարծիքը արտահայտել, խնդրեմ, ինչ կասեք այդ օրենքի մասին։ Մենք իրականում ապրում ենք հետաքրքիր իրավիճակում, երբ փորձ է կատարվում մի ձեռքով երկու ձմերուկ բռնել, եւ ինչպես շատ հաճախ այդ մի ձեռքով երկու ձմերուկների դեպքում է լինում, երկու ձմերուկներն ընկնելու են եւ ջարդվում են, այլ ոչ թե գոնե մեկը մնա։ Հիմա այս օրենքի մասին, որ առաջարկում եք խոսենք, այսպես ասած, ծանր վիրավորանքի քրեականացումը կամ հայհոյանքի քրեականացումը մեր իրականության մեջ իրավաբանական տեսանկյունից, այսպես կարող ենք ֆորմալ առումով ասել, որ սա այն հանցակազմն է, որ նախատեսված է, հա, այդ եմ ասում էլի, այդպես չխոսենք այս հանցակազմի, մի բան է կարևոր հանցակազմի տեսանկյունից, որ եթե խոսքը վերաբերում է այսպես հասարակ հանցակազմին, ապա նախատեսված չէ ազատազրկման ձևով պատժատեսակ, այսինքն տուգանք է նախատեսված, եւ դա այս իշխողների համար լավորիչ չի, որովհետեւ առանձին էլ մեծ պրոբլեմատիկ բան են անում, հələ մի հատ էլ որ ազատազրկում նախատեսեն, ընդհանրապես եթե ես օրինակ ասում եմ, որ օրինակ Սոնյաս ողջույնը դա ծանր վիրավորանք է, թե ոչ, ծանր, ընդհանրապես այս հանցակազմը ծանր վիրավորանքին է վերաբերում, բոլորը որ ներառում են այս հանցակազմի մեջ, դրանք ծանր վիրավորանքին են վերաբերում։ Այն դեպքում, եթե հանրային գործ չինի, հանրային գործնության հետ կապված ծանր վիրավորանքը հասցվում, դրա համար հայհոյանքի տեսքով, հայհոյանքի տեսքով, ու հայհոյանքի հետ մեկնաբանման հարց է, այսինքն օրինակ եթե ես օրինակ եթե ես ասում եմ վիժվածք, ինչը գիտեք, որ շատ հայտնի, շատ տարածված ձևակերպում ա Նիկոլ Փաշինյանի մասին, վերջին շրջանում դա դարձել է ուղղակի համարի հոմանիշ են դարձել, ուզենք չուզենք, ցավոք սրտի, թե բարեբախտաբար, թե դժբախտաբար, հիմա եթե ես ասում եմ օրինակ վիժվածք, դրա համար ինձ դա հաստում է, թե չի հաստում, թե տուգանքը, այս հանցակազմի ամենամեծ խնդիրը անորոշությունն է, որ մենք չենք կարող ասենք, թե ինչպես կուզենան իրավակիրառողները կիրառել, կարծոք կուզենան վիժված բարի համար քրեական գործ հարուցել, կանչել, անհանգստացնել, հետո վերջում ասել լավ հանցակազմի չկար հաջողություն, թե ասեն չէ, սրա համար պատասխանատվություն պետք է ցորցը կողարկեն դատարան, դատարանն էլ կորոշի, օրինակ, որ չէ, վիժվածքը կարելի է ասել։ Իսկ Սոնյաց ողջույնի դեպքում դե սրա մասին է խոսքը, մենք անորոշություն ա, չի կարելի ասել, թե ինչպեսին կլինի պրակտիկան։ Այս հանցակազմի խնդիրը պրակտիկայի մեջ է, բայց երբ մենք խոսում ենք իրավաբանության մասին, հենց դրա մասին էի ուզում ես ասել, շատերը կարծում են, որ իրավաբանությունը վերաբերում է այս հոդվածով, սա է նախատեսված, սա է նշանակում, չէ, իրավաբանության ամենակարևոր էլեմենտներից մեկն էլ նաև իրավական քաղաքականությունն է, այսինքն ինչ չա ընկած, ինչ գաղափարներ են ընկած, օրինակ ես կամ այն արարքը քրեականացնելու կամ ապա քրեականացնելու որոշման հիմքում, այսինքն ինչ քաղաքականություն, ինչ գաղափարներ, ինչ փիլիսոփայություն ընկած, ես կամ այն արարքը հանցագործություն համարելու կամ հանցագործություն չհամարելու համար, սա էլ է իրավաբանություն։ Եվ այս տեսանկյունից, եթե մենք նայում ենք, մեծ հաշվով երկու մոդել կա աշխարհում, մեկը այսպես կոչված ժողովրդավարական մոդելն է, որի դեպքում մի շատ հետաքրքիր կանխավարկած է գործում, կանխավարկած է նա, որ հարգելի պաշտոնատար անձինք, այ դուք մի հատ լավ փաթեթ եք ստանում, այդ փաթեթի մեջ ներառվում է ձեր աշխատավարձերը, փառքը, այն, որ դու ունես իշխանության լծակներ, այն, որ դու օրինակ ոչ մեկ թող չհանկարծ չփորձի առարկել, որ այդպես չի լինում, այդպես միշտ է լինում, դու կարող ես զանգել, չգիտեմ, հիվանդանոց, ներկայանալ, ասել ես պատգամավոր եմ, որ ես ի՞նչն եմ, խնդրում եմ իմ ուսմասվարի բաժանավին լավ նայեք, որովհետև ծեր հյուրանդանացումը պարկած, օրինակ, կամ չգիտեմ, ցանգես
դպրոց ասես, գիտեք ինչ կա, խնդրում եմ իմ երեխային մի քիչ ավելի լավ նայեք։ Եվ այլն, այս ամեն ինչը փաթեթ է, սա իրական փաթեթ է, սա օդից վերցրած բան չի, սա դու այդ ամեն ինչը ստանում ես։ Եվ դրա փոխարեն դու պետքա կշրկի մյուս նժարին դնես ինչ-որ բաներ, ինչ-որ զրկանքներ, ինչ-որ բաներ, որից դու պետքա հրաժարվես։ Եվ դրանցից մեկն էլ է, դու պետքա ի սկզբանե ընդունես, որ քեզ պաշտոնատար անց հանրային գործիչ կարող է մարդիկ հայհոյ են։ Այո, որը։ Այո, մարդիկ քեզ հայհոյ են, դու հանրային գործնություն ես իրականացնում։ Հատկապես պաշտոնյաները այդ մարդիկ քաղաքացիների աշխատողներն են։ Մարդիկ կամ որ դժգոհ են ձեզնից, այդ դժգոհը կարող է ծայրահեղ ձևով արտահայտել։ Իմ որն է դեղատոմսը, որն է լուծումը, որ առաջարկում է։ Լուծումը այն է, որ նախ հասկացեք, որ դա անխուսափելի է, բայց ձեզնից է կախված։ Օրինակ ասենք, եթե դուք, չգիտեմ, 5000 հոգու գլուխ եք ուտում, հայրենիք եք հանձնում, է պարզա ձեզ պետք է հայհոյ են։ Այսինքն հիմա տուն կորցրած մարդը, որը կորցրել է տունը, որովհետև այսօրվա իշխանությունները իրենց պարագլխի գլխավորությամբ հանձնել են այդ հողերը առանց կրակոցի, բարոյական իրավունք ունի հայհոյելու։ Այսինքն ըստ էության դա հանրության շրջանում է լինում հայտի։ Այս ժողովրդավարական մոդելի ամբողջ իմաստը այն է, որ քո աշխատանքը ստիպում է, որ դու լավ կատարես, որ դու նորից ասեմ, 5000 հոգու գլուխ չուտես, Եթե կարողանում են հիմնավորել ինչ են հայհոյել։ Հակառակ դեպքում այդ մարդը իրավունք ունենում գնա տա գլուխը ջարդի։ Օրինակ գլուխը ջարդելու մասին հիմա որպես երկրորդ մոդել անդրադառնանք, բայց նաև հասկանանք, որ այս ինչի մասին ես ասում եմ, մի շատ կարևոր բան ասենք։ Դա երբեմն լինում է նաև անարդար։ Այո։ Էդ էլ պետք է հաշվի առնենք։ Դու այդ փաթեթի մեջ նորից հիշենք, աշխատավարձ, փառք, զանգել ինչ-որ հարցերը լուծել, ունենալ հանրային ավելի բարձր դիրք։ Դրա կողքին էլ նաև սա է, եւ չպետք է սրանից խուսափել։ Դե պարոն, ընդհանրապես նաեւ համել մեզ էլ են, չէ՞, հայհոյել։ Այսինքն լավ, այդ դրանից կխոսենք, որովհետեւ հայհոյանքը սկսել է հիմք ունի նաեւ, այսինքն այս մարդիկ ինչ բարոյական իրավունքով են իրենց ամրակ բանը։ Այդ մի քիչ ուրիշ հարց է, որ մտնենք, շատ երկար կարող ենք խոսել, բայց երկրորդ այդ արխաիկ մոդելի մասին էլ խոսենք։ Այդ էլ մյուս մոդելն է։ Ասենք, եկեք պատկերացնենք ժամանակին, երբ որ ձիի վրա էր այլ ոչ թե մարդկանց ոտքերի տակ, Մուավոր Քադաֆին թող մեկը փորձեր երկու մի բան ասել, հայհոյեր։ Այո։ Կամ չգիտեմ, Ստալինի ժամանակ եւ այլն, բայց այս մոդելը, այն հարցը, այս հարցը լուծումը հետեւալ կերպ։ Դու իրավունք չունես այդ երկրի ղեկավարը, ինչ որտեղ նաեւ սակրալ նշանակություն ունի, հանկարծ չփորձես օրենքով կամ առանց օրենքի հարցերդ կլուծվի։ Իսկ կարող է իրանք ուզում են դա անեն հիմա, այսինքն հիմա իրանք ուզում են սարքեն այդ տիպի իրավիճակ։ Ախր հենց այն է հարցը, որ մենք սենց երկու մոդելն են, մեկ չէ, իրանք վերցրել են սենց երկու մոդելների ժողովրդավարական եւ արխաիկ կարանք ասենք, ավտորիտար կարանք ասենք, այդ մոդելների փորձում են երկուսի դրական կողմերը վերցնել իրանց համար, համ օգուտը ստանան, համ դրա համար պատասխան չտան, բայց իրականում այդ երկու ձմերուկը ձերքերից ընկնելու տարբերակին են հասել շատ պարզ պատճառով, որովհետև այդ բոլոր թե Ստալինը, թե Կադաֆին, թե օրինակ Իրաքի առաջնորդը Սադամ Հուսեյնը եւ մյուս այդ բոլոր մարդիկ, եթե փորձում ենք մարդիկ պատասխանատվություն ստանձնող էին։ Այդ մարդիկ հակադրություն սրանց, նրանք պատասխանատվություն ասի, որ դե գիտեք ինչ, հիմա ես ի՞նչ մեղք ունեմ, գեներալներն են, ես ի՞նչ մեղք ունեմ, նախկիններն են, ես Բաղդադը դժգույն ու դժբախտ քաղաք է, չենացի չէ։ Հա, դե ես բա ինչի Բաղդադը չէիք ծաղկացնում եւ այլն։ Մարդիկ պատասխանատվություն ստանձնող են եւ ընկալող են, որ նրանք այո պատասխանատու են համ դրականի համար, համ բացասականի համար։ Այս մարդիկ փորձում են այս երկու մոդելների դրականը վերցնել, բայց տեսանք, որ այսինքն դրական իրենց համար դրականը վերցրել, որ ես ձեռնտու եմ։ Բայց իրականում վերցրել են երկուսն էլ երկու մոդելների վատագույն բաները։ Եկեք հասկանանք, ինչ դրական կողմ ուներ ժողովրդավարականը հասարակական հարաբերությունների տեսանկյունից, այն որ այսպես ասած գոլորշի էր դուրս գալի։ Այո, հայ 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 հայ
հասարակական վրա։ Ինչ որ առումով հասարակական տրամադրություններ, այսինքն հայհոյում ես, հանգստանում ես, օրինակ, պայմանական։ Այս խնդիրը չեն լուծում, որովհետև մարդիկ կլինեն, որոնք որ կփորձեն սենց ինչ որ մի ուրիշ ձևի հայհոյել։ Բազմաթիվ են այդպիսի մարդիկ, իսկ եթե ուզում են, ուրիշ մարդիկ կլինեն, որ կուզենան հայհոյել, բայց խասեն լավ է, բայց կկուտակվի իրանց մեջ դա։ Այս մի խնդիրը։ Եվ մյուս խնդիրը, որ դրական էր մյուս մոդելում, որ դրանով կախվում էր առհասարակ այդ երևույթը, չի կախվում։ Չի կախվում, այո, չի կախվում։
Ոչ այն, ոչ այն օգուտն է ստացվում, ոչ այն։ Ավտոտնակի վրա գրված հայտնի այդ խոսքերը։ Հա, դե հիմա արի ու Ձեզ ասեմ մի բան, օրինակ իմ մոտ անկեղծ եմ ասում, ես հանդիպել եմ փողոցում տարբեր մարդկանց, ու նաև ընկերական շրջապատում եւ այլն, երբ որ շուտ հայհոյանք են ուզում տան եւ այդ հայհոյանքը չեն կարողանում տալ, որովհետեւ շրջապատում կան կանեք, օրինակ ասում են շատ Նիկոլ Փաշինյան վիճակա։ Կամ հոդու Նիկոլ Փաշինյան չէ, այսինքն ծայրահեղ գերադրական աստիճանն է։ Այսինքն անկախ ամեն ինչից մարդիկ գտնելու են ձևը դա ասելու, գտնելու են ձևը դա տալու։ Եվ մի բան էլ, ես ամեն ինչի մեջ, ու ինչը շատ հետաքրքիր տեսության է, երկու տեսությունների դրական բացասական կողմերը քննարկելու ցած, քաղաքական մասը կա սրա, որը որ իմ կարծիքով ուղղակի, այսպես ասած, ճակատագրի հեգնանք է ես մարդկանց համար։ Նրանք եկել են հայհոյանքով։ Հիշեք փողոցներում նրանց վանկարկումները, երբ որ կին, աղջիկ, երեխա բոլորի ներկայությամբ գոռում էին, հայհոյում էին եւ այլն, եւ հայհոյանքը դարձել էր կարկախոս։ Հետո 3 տարի, նաեւ ձեր նկատմամբ, մեր բոլորիս նկատմամբ, ամենավերջին հայհոյանքները ֆեյքերով։ Մենք գիտենք, որտեղից են այդ ֆեյքերը գալիս։ Երբ որ հանրությունը սկսեց արժանիորեն իմ խորին համոզմամբ խիստ օբյեկտիվ պատճառներից ելնելով իրենց ասել այն բնորոշումներով բնորոշել, որոնցով որ իրենք իրենց գործունեության արդյունքում արժանացել են, այս մարդիկ սկսեցին վիրավորվել դրանից ու սկսեցին, օրինակ հիմա ֆեյքերի հայհոյանքներն էլա, ուշադրություն դարձեք, նվազել են։ Այսինքն իրենք իրենց այդ հայհոյանքով եկել են եւ հայհոյանքով գնալու են, ուզեն չուզեն։ Եվ անկախ ամեն ինչից, իմ կարծիքով, այլևս Հայաստանում այդ իշխանական որոշակի անձանց անուն ազգանունները ուղղակիորեն ասոցացված են հայհոյանքի հետ, ուղղակիորեն հայհոյանքին։ Հետևաբար, ինչքան էլ ուզեն այդ հայհոյանքը հանեն նաև իրավական առումով, փորձեն զսպել եւ այլն, դա չի դադարելու, ինչպես ասում եք, եւ ես կուզենայի, որ խորտայինք այն մարդկանց, օրինակ, ովքեր որ ուզում են հայհոյեն, սիրելի հայրենակիցներ, այն մարդիկ, ովքեր որ ցանկանում են հայհոյեն, այս մարդկանց, իդեպ շատ արդարացիորեն, իմ խորին համոզմամբ շատ արդարացիորեն, հանգիստ կարող եք հայհոյանքի այլընտրանքային ձևեր գտնել, եւ այդ հայհոյանքի այլընտրանքային ձևերը գտնելով, օրինակ, երեկ ես տեղադրել էի շատ հետաքրքիր ձևով քաղաքացին գրել էր բանի վրա, հա, ավտոտնակի վրա, որը ստեղ կանգնացնողը, բանը, սեսիանցիների ասած Նիկոլնա կամ Մարուկյանի ասած Ալենը։ Այսինքն, այս հայհոյանքի, այս ալեգորիաները կարող եք շատ հեշտ ու հանգիստ օգտագործել։ Վստահեցնում եմ, որ որևէ ձևով ձեզ հետապնդման ենթարկելու հնարավորություն ես մարդիկ չեն ունենալու եւ հակառակը տեսնելու են, որ դրանով հնարավորինս իրենք ավելի են խթանել հայհոյանքը, քան հայհոյանքը կտրել են։ Եվ մի բան էլ ես վստահ եմ, որ պարոն Մելիքյանն էլ, ես անձամբ քաղաքական առումով պատրաստ եմ աջակցել ցանկացած մարդու, ում որ ես հայհոյանքի հոդվածով, այսպես ասած, քֆուրի օրենքով եկել են ու քաղաքական հետապնդման ենթարկելու փորձ են անում կամ ճնշումներ են գործադրում եւ այլն եւ այլն եւ այլն։ Համաձայն եմ նախորդ բանախոսի բոլոր մտքերին։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, շնորհակալություն ժողովուրդ։ Իմ երթե սա երկար ստացվեց, հուսով եմ այդ երկարությունը չի զգացվելու, որովհետև հետաքրքիր էր թեման։ Մենք շարունակելու ենք այս նույն կարճ տեսանյութերով խոսել տարբեր թեմաների մասին, եթե կլինեն հետաքրքիր թեմաներ, կարող եք մեկնաբանություններում գրել եւ մենք փորձենք նաեւ անդրադառնալ համապատասխան մարդկանց հետ այս թեմաներից։ Շնորհակալություն ուշադրության համար, լավ եղեք, առողջ եղեք։